Միքայել Զոլյան։ Շնորհակալություն, ես իմ ընդդիմադիր գործընկերներիդ համաձայն չեմ, որ իրավական որոշակիության խնդիր կա, կարծում եմ ամեն ինչ շատ հստակ է, բայց կարծում եմ, որ իրոք կա խնդիր քաղաքացիներին լավ տեղեկացնելու, որովհետև մի բան է իրավական լեզուն, որը մենք օգտագործում ենք օրենքներ գրելիս, այլ բան է հստակ, ես ասած, ցուցումներ տալը, որ մարդիկ իմանան, որ ասենք դիմակը վերցնում են, դրսում պարտադիր չի կրել, բայց պետք է իր մոտ ունենալ։ Եվ սա ինչու եմ ասում, որովհետև շատ տարբեր ինչ-որ մեկնաբանություններ են տարածվում, և միշտ չի, որ կառավարության ուղիղ խոսքը, այսպես ասած, տեղ է հասնում, և սրա հետ կապված երկու հարց, հա, նախ ձեռնոցների մասին որևէ բան այստեղ չի ասվում, այսինքն այստեղ խոսքը հենց դիմակի մասին է, չէ՞, ձեռնոցները կրելու պահանջը այսպես դրսում պարտադիր չի, և ընդհանրապես ձեռնոցների մասին կուզնայի, որ պարզաբանեք, և երկրորդ հարցը, ասենք ինչ-որ խանութա կամ վարսավիրանոցա կամ ինչ-որ բանա, այնտեղ մարդ կա, որ դիմակ չի կրում, ով է տուգանվում, այդ խանութի կամ վարսավիրանոցի տերը, թե հենց այն անձը, ով որ դիմակ չի կրում, թե երկուսն էլ։ Շնորհակալություն, այո, համաձայն եմ, որ գուցե խնդիր կա նաև որոշումները հասցնել հասարակությանը այն տեսքով, որ ընդունվում են, և այն նպատակները, որ հետապնդում է այդ որոշումը։ Այո, համաձայն եմ, որ նաև այդ մասով կա անելիք կա, բայց ինչ վերաբերում է ձեր նշած հարցերին, ապա այո, պահանջ կա ձեռնոց կրելու բաց տարածքներում, այս պահին պահանջ կա բացառապես բաց տարածքներում ունենալ դիմակ, որի նպատակն այն է, որ եթե անձը բաց տարածքից տեղափոխվի փակ տարածք, հնարավորություն ունենա օգտագործելու այդ դիմակը։ Ինչ ենք ընտրել այս ընդհանուր ձևակերպումը, որովհետև պահանջը կարող է հաջորդ պահին փոխվել, օրինակ ըստ կարիքի կարող է պարտադիր լինել օրինակ ձեռնոցի կրելը, ես հիպոթետիկ օրինակ եմ վերում, հնարավոր է նման պահանջ չսահմանվի, դրանով է պայմանված։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, որ ով է պատասխանատվության կրելու, դա տնտեսվարող սուբյեկտի վրա է դրված այդ պահանջը, որ պետք է յուրաքանչյուր քաղաքացի, երբ որ մտնում է սպասարկման սրա, նրանց ընդունել բացառապես, երբ որ դիմակ ունեն կամ ունեն ձեռնոցներ այդ պայմաններում։ Արձագանք։ Շնորհակալություն, ուղղակի քանի որ դուք այստեղ եք, ես մի հատ ուրիշ հարցի եմ ուղղակի ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ չգիտեմ ճիշտ ասած այդ հարցը ոնց պետք է լուծվի, բայց այդ դավադրաբանական տեսությունները, որոնք տարածվում են այսօր Հայաստանում, կարծում եմ շատ վտանգավոր են, և հաճախ նրանք տարածվում են ինչ-որ օտար, ասենք, երկրներից եկող տեղեկատվական միջոցների կողմից կամ ինչ-որ, հա, այսպես ասած, օտար երկրներում առկա քաղաքական օրակարգերի հետևանքով դրանք տարածվում են նաև Հայաստանում, և ուղղակի ուզում եի ձեր ուշադրությունը հրավիրել, որ գուցե ձեր գործընկերների հետ պարտատանեք, հնարկեք, որ արդյոք ինչ-որ մի բան հնարավոր է անել, իհարկե ոչ թե արգելելու առումով, այլ գուցե ինչ-որ տեղեկատվական, հա, ավելի լայն, այսպես ասած, օգտագործելով նաև մեր հանրության ռեսուրսները, ինչ-որ տեղեկատվական կամպանիա ծավալել, որ մարդիկ իրոք հասկանան, թե ինչ լուրջ վտանգ է կորոնավիրուսը և ինչպես պետք է դրա դեմ պայքարը շնորհակալություն։ Շնորհակալություն, կարծում եմ պատասխան չեք ակնկալում, ուղղակի ձեր դիրքորոշումը որպես իգիտություն կընդունենք և հետագա քննարկումներում իհարկե հաշվի կառնենք։